Արտաշես Թումանյանն ազատվել է Իրանում Հայաստանի դեսպանի պաշտոնից, դեսպանին հետ կանչելու տեղեկությունը նախագահականի կայքում այսօր է հրապարակվել, սակայն հրամանը 5 օր առաջ է եղել։ Հատկանշական է, որ պաշտոնից ազատված Արտաշես Թումանյանն այսօր որպես Հայաստանի դեսպան Իրանի Խուզեստան նահանգում հանդիպումներ է ունեցել քննարկել նահանգի ու Հայաստանի տնտեսական համագործակցության վերաբերյալ հարցեր։ Արդեն հայտնի է Իրանում Հայաստանի նոր դեսպանի անունը, դեսպանը նշանակվել Արսեն Ավաքյանը։ Մինչ նշանակումը նա 3 տարի արտաքին գործերի նախարարության սահմանակից երկրների վարչության պետներ, դրանից առաջ էլ 49-ամյա դիվանագետը Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչներ։ Հոկտեմբերի 4-ին Հայաստանի արտգործնախարարի Թեհրան կատարած այս ընթացքում Ավաքյանը հայկական պատվիրակության կազմում էր։ Արտաշես Թումանյանի պաշտոնանկության պատճառների մասին Հայաստանի կառավարությունը լռում է։ Իրանական լրատվամիջոցներն էլ անդրադառնալով նրա պաշտոնանկությանը շեշտում են, պատճառը հայտնի չէ։ Արտաշես Թումանյանից էլ մեկնաբանություն ստանալ չհաջողվեց, նա զանգերին չարձագանքեց։ Թումանյանը դեսպան էր նշանակվել Սերժ Սարգսյանի իշխանության օրոք 2015 թվականին։ Իրան-ադրբեջանական վերջին լարվածության ֆոնին ակտիվացել են Իրանի ու Հայաստանի պաշտոնյաների փոխադարձ այցելությունները։ Հայաստանում է Իրանի գլխավոր դատախազ Մոհամադ Զաֆար Մոնթազերին։ Իրանի գլխավոր դատախազը վերջին անգամ Հայաստանի այցելել 8 տարի առաջ։ Երկու երկրների պաշտոնյաների օրակարգում է նաև քրեական գործերով, իրավական փոխօգնության շրջանակներում միջնորդությունների կատարման, տարածաշրջանային և գլոբալ հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետության բարձրացման վերաբերյալ հարցեր։ Շրջանակներում նախատեսված են ընդլայնված կազմով բանակցություններ երկու երկրների գլխավոր դատախազների միջև։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում 3 տասնյակից ավելի Իրանի քաղաքացիներ կան։ Ազատությանը փոխանցեց գլխավոր դատախազի օգնական Գոր Աբրահամյանը։ 35-ից 10-ի նկատմամբ դատարանի վճիռ կա։ Նրանցից 18-ը նախնախաքննական կամ դատաքննության փուլում գտնվող գործերով են, այսինքն ըստերության նրանք գտնում են նախնական կալանքի տակ, 10-ի նկատմամբ առկա է օրինական ուժի մեջ մտած դատավճիր, իսկ 7-ի վերաբերյալ թեև կայացված դատավճիր կա, բայց այդ դատական ակտերը բյուրոկրատական փուլում են։ Ըստ դատախազության պաշտոնյայի դատապարտվածների ճնշող մեծամասնությունը մեղադրվում է թմրամիջոցների ապօրինի իրացման ու շրջանառության համար։ Հոգեմետ նյութերի իրացման ապօրինի շրջանառության համար, ինչպես նաև թմրամիջոցների արգելված հոգեմետ նյութերի մակսամայնության համար։ Գոր Աբրահամյանի փոխանցման բանցած տարի հետագա պատիժը կրելու նպատակով Իրան է տեղափոխվել 28 դատապարտյալ, այս տարվա ընթացքում էլ գրեթե նույնքան։ Իրանի գլխավոր դատախազին այսօր ընդունել է նաև վարչապետ Փաշինյանը։